Արդեն երկրորդ տարին անընդմեջ Ամերիաբանկը իր կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ծրագրերի շրջանակում իրականացնում է «Իմ Հայաստան, իմ ապագա» ծրագիրը։ Մեզ համար կարևոր է լինել երիտասարդների կողքին, կիսվել մեր փորձով և գիտելիքներով, միևնույն ժամանակ ոգեշնչվել իրենցից։ Մենք հավատում ենք, որ երկրի զարգացումը սկսվում է յուրաքանչյուր մարդու զարգացումից։ Մեր ապագան էլ այս երիտասարդների ձեռքում է։ Ամերիաբանկը օրերս մեկ հարկի տակ էր համախմբել «Իմ Հայաստան, իմ ապագա» ուսանողական մրցույթի հաղթողներին, ամփոփելով երիտասարդների կրթությանն ու զարգացմանն ուղղված հերթական նախաձեռնությունը։ «Իմ Հայաստան, իմ ապագա» մրցույթն արդեն երկրորդ տարին է իրականացվում։ Այս տարի Հայաստանի պետական և մասնավոր բուհերի 200 ուսանող 4 ամիս շարունակ ստացել է ամսական 50 հազար դրամ կրթաթոշակ։ Հաղթողներն ընտրվել են իրենց բարձր առաջադիմության և ինտելեկտուալ թեստի արդյունքների հիման վրա։ Ամերիաբանկը ընկերություն է անում երիտասարդ սերնդի հետ շատ ավելի վաղ ժամանակաշրջանից։ Մենք իրենց հետ համագործակցում ենք թե որպես աշխատակից, թիմակից և անելով մի քանի Generation A ծրագրեր ներգրավել ենք նոր աշխատակիցներ։ Իմ մեծ թիմի մեջ մոտ 40%-ը Generation A, այսինքն նոր ավարտ երեխաների միջոցով համալրված թիմ է։ Ու ֆանտաստիկ արդյունքներ ունենք մեր լավ թիմակիցների հետ։ Մենք ունենք շատ լավ, հետաքրքիր, շահագրգիռ նաև պրոդուկտներ հենց երիտասարդ սերունդին ուղղված, ուսանողներին, ուսանողական քարտեր, որոնք շատ շուտով ավելի արդիականացված հետաքրքիր առաջարկով դուրս կգան շուկա։ Եվ կարող եմ վստահ ասել, որ մեր ուսանողների գերակշիռ մասը տոկոսային սպասարկվում են հենց Ամերիաբանկի միջոցով տվյալ պրոդուկտից օգտվելով։ Երկու տարվա ընթացքում ծրագրի շահառու է դարձել արդեն 360 ուսանող Հայաստանի 18 բուհից։ Բացի այդ, նախորդ տարի ևս 10 ուսանող մասնակցել է ԱՄՆ Բերքլիի համալսարանի կարճաժամկետ կրթական ծրագրին, իսկ երեքը ֆինանսավորում են ստացել սեփական նախագծերն իրականացնելու համար։ Ամփոփիչ միջոցառման ընթացքում ուսանողները մասնակցեցին ինտերակտիվ պանելային քննարկումների, լսեցին հաջողության պատմություններ և շփվեցին կրթության, բիզնեսի ու ստեղծարար ոլորտի ճանաչված ներկայացուցիչների հետ։ Միջոցառման գլխավոր ուղերձը մեկնարկի A կետի գաղափարն էր, որտեղից սկսվում են նոր հնարավորություններն ու մեծ հաջողությունները։ Ելույթիս ընթացքում շատ անկեղծորեն կիսվեցի իմ կյանքի շրջադարձային պահերով, այն պահերով, կյանքի այն կետերում ես ինչ գիտակցման եմ եկել, ինչ եմ հասկացել, ինչ եմ ձեռք բերել, առօրյաս ինչպես եմ ձևափոխել, որ այդ կետերը պահեմ ու որը կարելի ասել հենց իմ A կետն է, ու կարելի A կետը, եթե խորհրդանշում է հաջողության բանալին, այն կետերը, որոնց ժամանակ ինչ-որ բան գիտակցել ես, հասկացել ես ու դրանից հետո ակնհայտ տեսել ես, թե ինչպես է կյանքդ փոխվում, ինչպես են հաջողությունը հաջողությանը հաջորդելով գալիս քո կյանք, կիսվեցի այդ կետերի մասին, որը առաջին հերթին, առաջինը, եթե փոքր կարճ ասեմ, միտքը փորձեմ ձևակերպել, նա է, որ երբեք չվախենաս կրկին փորձելուց, առաջին անհաջողության դեպքում թույլ չտաս, որ ուղեղդ հենց այդ անհաջողության վրա կառուցի սրանից հետո քո ապագան, այլ կառուցի, որովհետև մենք մարդիկ տենց այդպես է, միշտ անհաջողության վրա ենք մեր փորձը լվար հիշում, այնինչ կարելի է հենվել հաջող փորձերի վրա, և երկրորդն էլ, որ կարգապահություն ունենալ կյանքում և երբեք քեզ երես չտալ ու հարմարավետության տարածությունը, որ ստեղծել ես, այդտեղից դուրս գալ, որովհետև հրաշքները այդտեղ են լինում։ Ամերիաբանկը շարունակում է աջակցել ուսանողներին նաև հատուկ առաջարկներով։ Visa Student քարտը տրամադրվում է անվճար 4 տարի ժամկետով առանց սպասարկման վճարի, իսկ ուսանողները կարող են օգտվել կրթական ու ժամանցային մի շարք արտոնություններից, ինչպես նաև մինչև 2 միլիոն դրամի ուսանողական վարկից կրթության ֆինանսավորման համար։ «Իմ Հայաստան, իմ ապագա» նախաձեռնությունը ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ կրթության մեջ կատարված ներդրումը լավագույնն է երկրի ապագայի համար։